Օգոստոսի 26-ին ժամը 3-ի սահմաններում ոստիկանության Սևանի բաժնում ծաղկունք յուղի մի բնակչուհի հաղորդում էր տվել, որ նախորդ օրն իրենց տնից գողություն է կատարվել։ Օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր։ Պարզվել էր տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են պատուհանը և ննջասենյակից գողացել 4 միլիոն 480 000 դրամ։ Բացահայտման ուղղությամբ ձեռնարկված անհետաձգելի միջոցառումների արդյունքում քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ բնակարանային գողությունը հնարավոր է կատարած լինեն նույն գյուղում բնակվող 3 երիտասարդ։ Հաղորդումից ժամեր անց կասկածյալները բերման ենթարկվեցին ոստիկանության Սևանի բաժին և խոստովանեցին կատարածը։ Հետագա միջոցառումներով իրավապահները պարզել են նաև, որ նրանք մարտի 10-ին նույն գյուղ մեկ այլ առանձնատան ննջանից 3 միլիոն 160 000 դրամ, 700 դոլար և 150 եվրո են գողացել։ Բերման ենթարկված երիտասարդները ձերբակալվել են։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։